Վարան Միրաքյան, բանասիրական գիտությունների տեխնացու։ Ծնվել է 1984 թվականին Արագածոտնի մարզի Թաթուլ գյուղում։ 2001-ից մինչև 2005 թվականները սովորել է Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետում։ 2005-ից մինչև 2007 թվականները ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Ծառայություն ավարտել է գերազանցիկի կրսկանշանով և դասակի հրամանատարի կոչումով։ 2012 թվականին պաշտպանել է տեխնացուական ատենախոսություն։ 2014-ից մինչև 2016 թվականները եղել է GG Taxi-ի մարքեթինգի պատասխանատու, օպերացիոն գծով տնորեն։ 2016 թվականին հիմնել է 4 մարքեթինգ դասընթացները։ Բանանի ներմուծմամբ զբաղվող Տրոպիկանա ՍՊ-ի հիմնադիրն է, թվային մարքեթինգի ծառայություններ առաջարկող Digi Lab ընկերության համահիմնադիր։ Ես մի ժամանակ, երբ որ հենց գիտության ոլորտում էի, այսպես ձևակերպեմ, այն ժամանակ երազում էի, որ լինի տնտեսական այնպիսի պայմաններ, որ մենակ դրանով զբաղվեմ, ուշ թեմայի մեջ չխորանամ, մենակ այդ ոլորտում աշխատեմ, բայց չկար ոչ տնտեսական պայմաններ, ոչ սոցիալական պայմաններ, ոչ մշակութային, այսինքն ոչ մի առումով։ Մեր մոտ բանն է, նույն հասարակության վերաբերյունքին, պապկս դոկտոր պրոֆեսոր ա հոգեբանության Մոսկվայում, գիտություններ ազգային ակադեմիայում, հա, տենց այդ ոնց որ գիտնական կերպարը մեր ընտանիքում միշտ եղել, հա, բարձր ուժեղ մեծ, ոնց որ ես փորձում այդ փորձերը մեթողությամբ գնամ, բայց երբ որ դու հասնում ես դրան, որ դու այդյունները տեխնացու ես, դու դիտ աշխատող ես համալսարանում, լավագույն բուհում, դու մի քանի համալսարանում դաս ես տալիս եւ այլն, հասկանում ես, որ ստատուս չունես ընդհանրապես, մեկ, երկրորդը դու չունես որևէ լծակ ինչ-որ բանի վրա ազդելու, երրորդը նյութապես դու ճնշված ես, քանի որ դու այն ներքևի շարքերում ես հասարակության նյութական առումով, էլի, ու այդտեղ հասկացա, որ խորշտ այն միջից մնացած միֆը, որ դիցամ զբաղվելը դա շատ լավ է, այդքան էլ բան չէ, լա աշխատող չի։ Ես վերջերս հարսանեկի էի ու քաղաքապետարանի ամենակոռուպցիոներ պաշտոնյան ընտեղ էր ու ինքը խմում էր մուշի ու սասունի կենացը ու հայրենիքի կենացն էր խմում, այդ ասենք մեր մոտ ստանդարտ է, երևի խորհրդային միությունից է գալիս այդ երկվությունը, ինքնության երկվությունը, հա, մի կողմից ինքնությունը հայրենասեր, երկիր, պաթետիկ, ամեն ինչ լավ է եւ այլն, մենք պետք է երկրի համար արուն տանք եւ այլն, մյուս կողմից կոռուպցիա, չգիտեմ, դա դիսկանդել եւ այլն, այդ կարող խորհրդային միությունում, չգիտեմ, այնտեղ համակրկը ստիպել է, որ արտաքինից լինեն ուրիշ, ներքինից ուրիշ, չեմ կարող խորհրդային միությունս չէ, չգիտեմ, բայց մեր մոտ կա այդ հայրենասիրության վարկաբեկում դրա արդյունքում, քանի որ բոլորն են թեմայով խոսում, ասենք բաժակա ճառերով բան բոլորն են խոսում, դրա համար հիմա որ հարցնեք ինչու է այդպես անում, ես մի քիչ դժվարն եմ, չեմ ուզում պատասխանեմ, քանի որ իննել է նմանատիպ շոր բաներ չէ, ինչ որ ուզում ես շոր լավ լինի, ուզում ես որ քո միջավայրը մարդիկ լավ ապրեն, ասենք իմ մոտ ոնց որ այդպես է արդյունքում, էլի ես ապրում եմ երկրում, ինձ հարազատ են այս երկրի մարդիկ մեծամասամբ ու ուզում եմ, որ իրենք լավ ապրեն։ Ես ավելի շատ եմ ուզում, որ մերոնք լավ ապրեն, քան, չգիտեմ, այլ երկրներին, օրինակ, որտեղ ես ինձ հարազատ եմ զգում այս միջավայրում, այս մարդկանց հետ։ Դից մի անգամ բանը ստատուս գրեցի, որ Facebook-ում մանկուց երազել եմ անտարտանկել, ասենք բնապահպանության նախարար լինենք, որ անտարտանկեմ եւ այլն, դու մի քանի օրի հարցեցին, դրա համար պետք չի բնապահպանության նախարար լինել, դից ու սկսեցի մտածել այդ ուղությամբ, էլի, ինչա պետք։ Այդպես որ մենք մտածեցինք, արդեն ճանապարհները գտանք, ոնց որ առաջինը այն էր, որ պետք չի միանգամից մտածել, որ չգիտեմ 150 կամ 500 հեկտարից պետք է սկսել, էլի, կարելի է 1 հեկտարից սկսել ու ժամանակի ընթացքում փորձել այդ ամեն ինչը ավելացնել։ Բյուրականը մեր կարծիքով բան կա, տուրիստական մեծ պոտենցիալ ունի, շատ մեծ, որը որ չի օգտագործվում, էլի, եթե մի քիչ լավ ենթակառուցվածքներ ունենք, նա շուտ ծաղկաձորից պակաս է։ Ուղղակի ենթակառուցվածքներն են վատ, ու անտառն էլ համատարը փոքր է, էլի, հիմա սկսենք անտառը մեծացնելուց, ասում եմ ժամանակի ընթացքում մնացած հարցերն են գլուցի, դրա համար այս բանը ուզում ենք կենտրոնանանք մի քանի տարի երևի այս բյուրականի վրա, էլի, այդ բոլորը կամավոր, բոլորը 4 մարտից 5 ակումբի անդամներն են, ակումբում այդպես իդեա եղավ, որ եթե անենք դա ծառայություն կմասնակցեք, իրանք ասացին, հա, այտենց հավաքվեցինք, էլի, բոլորով, ու բոլորը բան են, ասինքն գործարարներ են, բիզնեսմեններ կամ չգիտեմ, ինչ որ ընկերության հիմնադիր, տնորեն, մարքեթինգի ղեկավար եւ այլն, այտենց, ասինքն բիզնես հետ կապ ունեցող մարդիկ են, բան չեն, էլի, այնս հիմնականում փոքր ու միջին բիզնես։ Այն մարդը, ով ուզում է, ասենք, իր բան անի, բիզնեսում ինչ-որ փոփոխություն ունենա, գալիս են կուրսերին մասնակցում, մեծ մասը մոտ լինում է փոփոխությունը, հիմա այդ դուք առանձին կարող եք հարցնել իրանք պատմեցին, մարդկա ուզեցել օրինակ արտագաղթի, ասենք Փալդենտի Արմեն, էլի, որ բոլորը սր խաշլամայի հյուրասիրելու, ասենք ինքը ոնց որ ասում է, եկա, ասի վերջի բանը վատ կամ, թե չէ կլինիկաս փակվում, գնամ Հունաստան, հա, ուտենց եկավ, իրա մոտ այնքան աճեղա, որ հիմա առաջվա ժամը 5-ից գնա գործի, իրքա 8-ին բրցնում է, էլի, ասենք ցանաբերնումացումը 8 անգամ իրա մոտ աճեղա, մի տարվա ընթացքում մոտ արվեց 8 անգամ, ոչ թե
տոկոս կամ բան էլ 8 անգամ։ Այսինքն դից մի մասին օգտակար է լինում, էլ մի մասն չի, եթե զուտ վաճարտի աճով կամ բիզնես զարգացման օգտակար չի լինում, network-ն է ստանում եւ այլն եւ այլն։ Գիտեմ, տեխնատում մի 3 հատ վարձակուց ունեմ, այսինքն բիզնես ոլորտի հետ կապ չի ունեցել ոչ մի, էլի։ Բայց հետո զգում ես, որ քո Հայաստանում դիտիամ զբաղվելով ինչ-որ քո բանը չի բավարարում, էլի, քո sense ambitionները ոնց չեմ բավարարում, այտենց դրա համար որոշեց մտնել բիզնես, դե մտնելու համար մի քանի ոլորտ կա, որ բիզնեսում արդյունավետությունը շատ արագ է երևում բիզնեսի վրա։ Դա վաճառքն ու մարքեթինգն է, այդ երկու ոլորտը, որ արդյունավետությունը երևում է բիզնեսի վրա։ Այտենց որոշեց մարքեթինգով մտնել, հետո մի քանի այդ պրոյեկտ որ ունեցա արդեն հաջող, շոր ընկերությունների հետ աշխատելու էլի։ Հայաստանում մարքեթինգը վատ է, որտեվ Հայաստանում ինչպես ամբողջ հետ խորհրդային շրջանում մարքեթինգ չի եղել 20 տարի առաջ։ Այսինքն այն ժամանակ ուրիշ էր, պլանային տնտեսություն էր, դու կարևոր արտադրելն էր։ Բայց հիմա արտադրելը ամենաանկարևոր բանն է։ Հիմա կարևորը դա իրացնելն է, այսինքն վաճառքը մարքեթինգն է կարևոր, էլի։ Ու շատերը շարունակում են նախտին նման մտածել, ասում են արտադրություն հիմնենք, էլի։ Ու արտադրությունը հիմնում է ծուսում լացել, էլի։ Այն օրը խոսում էի 10 միլիոն դոլար ներդրում էր արել գործարաններ, բացի 10 միլիոն դոլար, բայց 300 դոլար մարքեթինգ չի ուզում տալ։ Հա, բայց լացում էր, որ բան է, բայց շատ տխուր էր, շատ վատ էր, որովհետև իր ամոթ բան էր, պարտերի տակ է եւ այլն վալը։ Ու 300 դոլար չի ուզում տա մարտեցին։ Հա, դե ասինքն այդ մտածը խորտային, ինձ խորտային հետևանք է, էլի, որովհետև արևմուտքում ասենք մարտեցինը 50-60-ականներից շատ է զարգացած, չէ՞, արևմուտքում երկրորդ համաշխարհային երբ որ բրցել է, այդ ռոպագանդիստները բոլորը մտել են բիզնես։ Իրանք արդեն պարապն եղել, մտել են բիզնես, ոնտեղ մարտեցինը թռել է։ Իսկ խորտային միության ռոպագանդիստերն ի՞նչ են արել։ Շարունակել են ռոպագանդել քաղաքական դաշտում, էլի։ Մեր գլխավոր խնդիրներից մեկն է, որ մենք չունենք գաղափարախոսություն։ Նույնիսկ կազմակերպությունները, բիզնես կազմակերպությունները չեն կարող աճել առանց գաղափարախոսության։ Այսինքն մասնավոր բիզնեսը չի կարող գոյություն ունենալ առանց գաղափարախոսության։ Նույնը պետությանն է, չի կարող գոյություն ունենալ առանց գաղափարախոսության։ Բայց ի՞նչ է գաղափարախոսությունը, էլի, ձևակերպում տամ դրա, որտեվ հիմա կարող ասենք բան, չգիտեմ, մենք օրինակ ունենք Նժդեհյան գաղափարախոսությամբ կառավարող կուսակցություն, չէ՞, բայց ոչ մեկ լուրջ չի վերաբերում դրան, ինչու՞, որտեվ գաղափարախոսությունը դա այն է, երբ որ գաղափարախոսության հիման վրա արվում է կառավարում։ Եթե կառավարում չի արվում գաղափարախոսության հիման վրա, ուրեմն այդ գաղափարախոսություն չունենք։ Օրինակ, մերը, չգիտեմ, ո՞րն է մեր գաղափարախոսությունը, դեմոկրատիան է, բայց դեմոկրատիա հիման վրա կառավարում արվում է, թե՞ չէ։ Խորշտայն միությունը, օրինակ, կոմունիզմն էր, չէ՞, սոցիալիզմն էր գաղափարախոսությունը, սոցիալիզմի հիման վրա կառավարում էր իրականացում, օրենքներն էին ես դրա ընդունվում, չէ՞, քաղաքականությունը ես դրա, վարչական կարգներ ես դրա կառավարվում եւ այլն եւ այլն։ Բայց հիմա մենք ունենք գաղափարախոսություն, որի հիման վրա իրականացվի կառավարում, այդ մեր գլխավոր խնդիրն է։ Մենք ունենք ոչ ֆորմալ գաղափարախոսություններ, օրինակ նյութապաշտությունը, որոշտեվության երկրի գլխավոր գաղափարախոսությունը, այդ թվում նաև իշխանությունների։ Ազգբանակ հենց այդ է գաղափարախոսություն չի, որովհետև ազգբանակին ոչ մեկ չի հավատում։ Գիտեք ինչ, ոնց որ ազգբանակը ստեղծվեց, փաթեթավորում ամեն ինչ լավ էր, բայց արդյունքը եղավ նրան, որ լրացուցիչ հարկ ստեղծվեց դրա հիման վրա։ Այսինքն այդ եթե անունը դնում են գաղափարախոսությունը, չի նշանակում գաղափարախոսությունը։ Ազգբանակ գաղափարախոսություն կլներ այն ժամանակ, երբ որ մարդիկ չեն փախնի բանակից։ Այս պաստենն է մեր, որ ես անցյալ այս տարվա սկզբին վերցրեցինք, այստեղ իրականում բան լավերակ էր, զուտ 4 պատներ, այնպես վերականգնեցինք, նոր է արտակին նոր ենք արել։ Դե սկսել ենք այս փոքր մասից, առաջի սառնարանը այնտեղ ենք հավաքել, մի սառնարան էր։ Ու հետո աստիճանաբար այնպես մեծացրեցինք, հիմա մինչև հաճին գնացել ենք, զուտ էս բանի թեմայով, էլի, բանանի թեմայով օգտագործում ամեն ինչը։ Այսինքն անթատ ինչ որ իդեաներ կա, ինչ անել, ինչ սկսել, ինչ անել, ու այս կառավարությունը, որ ասած մոնոպոլիաները այսու հետ ավարտված են, մենք այդպես մի քանի անգամ ուզենք հասկանալ այդպես ավարտված թե չէ, հենց այդպես իդեա առաջացավ, հատկապես ավելի շատ իդեան ամրացվեց այն ժամանակ, երբ որ մի քանի օգուտ ծեցեցին բան բերելու համար, բանան բերելու համար, ուտեղ ոնց որ մի քիչ մեզ ավելի ոչորվեց այդ թեման, փասիպից էս կարելի ասել, էլի։ Հետո ընկերոջ հետ այնց համ ինչ պլանավորեցինք, կազմակերպեցինք ու առաջի բարձան փորձեցինք։ Առաջին որ բերեցինք, մենք էլ չգիտենք էլ ինչի, այսինքն պատվիրեցինք կանաչ։ Հետո նոր ֆուրը ճանապարհն է, նոր իմացանք, որ այդ կանաչը պետք է ինչ-որ արտադրական փուլ է կարելի ասել, որ հետո ինքը սկսում է դեղնել։ Ֆուրը ճամփի վրա նոր իմացանք, բախտերս պես լարսը փակվեց, 20-ով մեքենան կայնես մնաց։ Այդ ընթացքում մենք Պետերբուրգից պատվիրեցինք այդ ագրեգատները, բան ֆուրի մեջ, որ հետո բանացին, գազացիա տվեցին, հա։ Այնպես եթե լարսը չփակվեր, մենք հաստատ փչացնելու ենք այդ ապրանքը, էլի։ Այս են իրավիճակն է, երբ որ կանաչ ստացած բանան, այսինքն 90-ով սենց է մնում, բանը տախտակայինք, էլի։ Այս որ բանեսան 4 քար կարելի մարդու գրով չարտել, էլի։ Հետո որ այդ մշակումն անցնում է Եվանի կամերայում գազով, ինքը հայտնվում է, արդեն սենց դառնում է նորմալ ուտելու բանան, էլի։ Այսինքն հեսա, արդեն դեղին համով
Այս հարադրությամբ մոտավորապես 30% ժամանակ մենք ենք, ցանցերի գրեթե բոլոր ցանցերի հետ աշխատում ենք, Արցախ ուղարկում ենք, մարզեր ուղարկում ենք, այդպես։ Մենք նույնիսկ Վրաստան ենք ուղարկել, դեպք ա եղել, որ Վրաստանում ենք ուղարկել։ Հիշում եք մի պահ, որ բան եղավ, ադրբեջանական խնձոր բռնցրեցին, եւ որի ժամանակ ադրբեջանական խնձոր բռնցրեցին, հայկական շուկայից խնձորի պակաս օգտանջապես երևաց, քան որ ադրբեջանական խնձոր բոլոր արտելեցին, քան պակաս օգտելով մենք արագ բան արեցինք, էլի կողմնորոշվեցինք ու վերեցինք, մի ֆուրը վերեցինք, նորմալ եղավ, երկրորդ ֆուրը վերեցինք, արդեն ուշեր, քան որ տեղական խնձորը դուրս եկավ, ու ուկրաինացիները խաբեցին էլ, վերմից էինք պատվիրել, բան արեն, լավ քաշեցին, ասին անվորակ ապրանքին ուղարկել։ Այսպես մի մասը թափեցինք, մի մասը շատ ինքնարժեք ծաղկին էժան ծաղեցինք, մի մասը սենց արաղ մեզ մնաց, հա, միջել բանանի արաղը մնաց, ընթացքը որ փչանալու վայրում բանանի արաղ ենք ստանում էլ, բայց իրականում ահագին դժվեցինք այդ խնձորի թեմայով։ Պետական վերաբերմունք դե ինչ առնչություն ունեցել ենք, նորմալ էր, սկզբից բան էին անում էլի, սկզբից մաքսայինում շատ անցած զարմացած են էլի, բանան է, ասենք հա բանան էլի, բայց ի՞նչ մոմենտ, այս ի՞նչ է կատարում, այնտենց անընդհատ սենց ամեն անգամ սենց յուրը զարմանքի դեմ էինք պայքարում էլի, հա այնտենց, բայց հետո արդեն դարձավ ոնց որ բան, սովորական, դե ուրիշ բերողներ էլ ստացվեց, պետական վերաբերմունք դրական, այսինքն ի՞նչ հարցով եղել է, որ կառավարության հետ շուտ առնչություն ունեցել են, դիմել են եւ այլն, ամեն ինչով աջակցել են, հենց ստեղ էին, որ բան էին արել, ջարդել էին ու դիստատային լցրել, այնպես երկուսներ, երկու ատելքար տեղափոխել ենք այնտեղ, այնտենց հիշերն էլ եղել, այնտեղ կողպեքը ջարդել են, երբ սենց էլ մտել կամ չի դամնացել եք եւ հաստատության բան չել է։ Ասիկ ջիջի ու ասեցիք բանան, երկու թեման էլ մի առանձնացություն ուներ, երկու թեմայի մել 100-ից 99.9% ասում են չի ստացվելու, ասում են չկարնալու։ Եթե բանան թեմայով մինչև հիմա են ասում, տարբեր մարդիկ նախկանես ասում էին բանը, մինչև ընտրությունները, որ լինեն կարնանը խորհրդարանական, դրանից հետո ձեր հարցերը կլուծեն։ Նույնը ջիջի հետ էր կապված, այն ժամանակ որ սկսեմ, բոլորն ասում են, հա չի ստացվելու, Հայաստանում ովը application-ով ավտոպատրելու, Հայաստանում այդ մշակույթը չի գա, հիշում եմ սկզբնական փուլում, ասենք ոնց որ հատիկ-հատիկ ես գնում վարորդների հետ խոսում էի, որ ներգրավեի հաճախորդի հետ հատիկ-հատիկ խոսում էի, որ պատվիրեին ու ասում են, հա չի աշխատես Հայաստանում էլ, ու էլի ստացվեց, այսինքն այդ երկու առանձնացությունը ցույց է տալիս, որ մի քիչ բան պետք է գնալ էլի, մեկ-մեկ այնց ինչ ասեմ, այն պաթետիկ ձևով ասած, ալիքին հակառակ ոնց որ էլի, եթե իսկ եթե բոլորն ասում են կստացվի, լավ թեմա է, ուրեմն բոլորը դիտեն դրա մասին, որ լավ թեմա է, այսինքն այդտեղ մրցակցային առավելություն չեք ունենա։ Բիզնեսը ավելի շատ դիտարկվում է որպես վայելելու ոլորտ, բայց իրական բիզնես վայելելու ոլորտ չի, այսինքն բիզնեսում ցանկացած մարդ ավելի շատ ռիսկեր ունի, ավելի մեծ ռիսկեր ունի, ավելի շատ է ստիպված աշխատել ու չարճարվել, դիշերները չքնել, քան թե օրինակ սովորական բանկի աշխատող կամ այլ չգիտեմ ծրագրավորող, որը գնում է աշխատել եւ այլն, որտեղ եթե դու աշխատում ես ինչ-որ ուտեղ, դու պատասխանատու ես մենակ քո համար, իսկ որ ունես բիզնես, դու պատասխանատու ես 10, 20, 30, 50 աշխատողների համար, 150 հաճախորդների համար, չգիտեմ քո product-ի համար, քո մատակարարների համար ես պատասխանատու, իրանք վատապրանք ուղարկեցին քո վրա է մնալու եւ այլն, այսինքն պատասխանատվություն շատ մեծ է ու մեր մոտ ձգտում կա ոնց որ մենակ վայելել, չէ, հասնեմ ինչ որ մակարդակի, ունենամ այսինչ մեքենան, ունենամ այսինչ բնակարան, գնամ սենց 5 անգամ հանգստանամ եւ այլն, այդ վայելելու ձգտումը շատ խանգարում է բիզնեսին, որտեվ կարճ ժամկետ են սկսում մտածել։ Պրոպագանդա հասկացությունը դիտականորեն դա սոցիալական դիրքորոշումների ձևավորումն է, բայց այդ թեմայով հարին ոչ մի աշխատանք չգտայես։ Ու տենց որոշեցի այդ թեմայով ինչ-որ բաներ գրել, ֆիդբեքերը ճիշտ ասած շատ այնպես բաներ։ Ես հասկացա, որ հաճախ պահանջարկ չկա ուղղակի դրա, այսինքն շուկայում խնդիր չկա դրված այս ոլորտում փոփոխությունների, շուկայում, մեդիա շուկայում խնդիրները ուրիշ տեղից են գալիս, այսինքն այս ոլորտից խնդիր չի գալիս, խնդիր չի գալիս, որ մենք ունենանք, չգիտեմ, նպատակասլաց հասարակություն, որը պետք է ուզում է խնդիրներ լուծի, հասկանում եք, այսինքն խնդիրներ ուրիշ կան, կարճաժամկետ քաղաքական խնդիրներ են գալիս մեդիա դաշտ, այդ կարճաժամկետ քաղաքական խնդիրները ֆինանսներով շատ արագ լուծվում են, կարգավորվում են ու գնում է առաջ, էլի, բայց երկարաժամկետ մոտեցում մեդիա դաշտում չկար, հետևաբար իմ դժտերի պահանջարկն էլ չեղավ։ Մեր կրթության գլխավոր խնդիրն էն է, որ մեր կրթությունը ժամանակին պատվեր է ստացել մեր տնտեսությունից, բայց այդ տնտեսությունից պատվեր է ստացել վերջի անգամ 88 թվականին, 88 թվականից մինչև հիմա ինք աշխատում է իր այդ վերջի ստացած պատվերով։ Այս վերջի ստացած պատվերը ի՞նչն էր, վերջի ստացած պատվերն էր, որ մեզ պետք են 5000 ինժիներ, չգիտեմ 8000 կենսաբան և 10000 լեզվաբան, օրինակ, բայց հիմա արդեն պետք չեն մեզ, ոչ ինժիներ, ոչ լեզվաբան, պետք ինժիներներ պետք են, հա, հա, բայց ինժիներ պետք են ոչ թե 88 թվական նման, ուրիշ ինժիներներ են պետք էլի հիմա, ու այդ պատվերը փոխվել է, բայց բուհերը չեն անում այդ պատվերը, հիմա ուրեմն 12000, ես 6000 դիտեի, բայց ես վերջում նաև 12000 թվի հանդիպեցի, 12000 ծրագրավորման պակասկա երկրում,
այսօրվա դրությամբ եթե վաղը 12000 ծրագրավորումն է, մեր ընկերությունները պատրաստ են իրենց ընդունել գործի մարսել, այսպես ասեմ։ Միանգամից ծրագրավորման ոլորտի միջին աշխատարձ 300-ից 500000 դրամ է, Հայաստան համար բարձր թիվ է, էլի, մեր մոտ չգիտեմ, պատգամավոր իշխան է ստանում, կարծեմ 500-600000 ստանում, հա։ Հա, պատգամավոր իշխան կստանան գումար, էլի, այդպես համարը։ Երբեմն ավելի շատ, բայց ծրագրավորումներ չկան ու մեր բուհերը չեն կարողանում այդ պատվերը կատարել։ Ես վերջերս զարմացել եմ, մեկը նայում է Facebook-ին, շոր ակտիվիստ, անընդհատ քննադատական ստատուսներ է գրում Facebook-ի, ընդհանուր ծառայությունների հարցի խի է դենց անընդհատ քննադատում, շոր քաղաքական քննադատություններ եւ այլն։ Դե ասում եմ, ուզում եմ մտնել քաղաքականություն։ Ճիշտ ես ապշեցի էլի, ես ասենք, եթե ուզում ես մտնես քաղաքականություն, նեգատիվով պետքա չսկսես, շոր դրականով սկսես, շոր բաներ սկսես փոխել։ Շոր երկրում շոր պրոցեսներ գեներացիա, շոր բաներ փոխի։ Եթե որ դու սկսեցին շոր բաներ փոխել, դու քեզ կամ քաղաքականությունը կհավիրի քոմ, որ գնաս իրենց մոտ սկսես փոխել։ Իսկ եթե չհավիրի, դու իրենց կարիքն էլ չունես, դու շարունակում ես շոր բաներ փոխելը։ Այսինքն քաղաքականություն մտնելը պարտադիր չի լինես քաղաքական, կուսակ դու կարաս շոր բաներ փոխես ու մտնես քաղաքականություն, այո՞։